Пару суть бе Мадрич, Рима Пипоян, Анаит Еварман, Жамана Какиц. Ես Անահիտ Գինոսյանն եմ, չեմ սիրում սոխով ճաշ, չեմ սիրում վատառասկա, բայց հագնում եմ, սիրում եմ իմ աշակերտներին, սիրում եմ իմ մասնագիտությունը, չեմ սիրում անարդարություն. Բարև ձեզ, ես Արման եմ, 20 տարեկան, հենց նոր փորձից եմ եկել, սիրում եմ պարել, չեմ սիրում ձյուն, չեմ սիրում կոշի, չէ կոշի։ Anait e Arman! Arman e Anait, bravo! Palom Karapetyan, khntrem. Ուզում եմ ասել մի բան, որ կապված Ռիմայի բեմադրությունների հետ, գոնե ինձ մոտ միշտ կրկնվում է, ինձ համար Ռիմայի բեմադրությունները միշտ կարճ են գալիս, ես ուզում եմ միշտ ավելի տեսնեմ շարունակությունը, միշտ ասում են, չէ, լավ բանը միշտ քիչ է թվում. Ես կուզեի Ռիմային ծափահարեինք, ինքը միշտ Bravo! Bravo, Rima! Մեզ հետաքրքիր ինչ-որ մի բան բացատրեց, ներկայացնեմ. Իսկ դուքի համար ուզում եմ ասեմ, որ սա ճիշտ այն դեպքն էր, որ թե ոչի իմաստով ձեր ոչներ, ձեզ հարմարեր կատարում, օրինակ շատերը կան, որ երբեք ասենք չեն պարել ոչ ժամանակակից, ոչ չգիտեմ, լատինոևում, իրանց համար այս ամեն դուք ոնց որ թե այս ոչի մեջ կարողացաք ձեզ գտնել եւ բանը Անահիտի ֆորմատը թույլ տվեր հիմա նրան ճիշտ օգտագործել թեթև թրիչքներ, անընդհատ պահումներ եւ այլ եւ այլ եւ դա շատ գեղեցիկ էր։ Գեղեցիկ էր եւ ինձ թվում է այս խումբը հետագայում մեզ շատ կուրախացնի հենց լուրջ բարդ հոգեվիճակներ ներկայացնելու իմաստով։ Բրավո։ Բրավո։ Գոգա Արոն Կարապետյանը, որ ասում է կարճ, այդ ինձ թվում է նրանից է, որ դուք այնքան լավ պարեցիք, որ մենք էլի էինք ուզում տեսնեինք շարունակությունը։ Սա կոմպլիմենտ է, ծափ։ Մինչև հիմա տեսածներիցս համար, որը ինձ շատ դուր եկավ, անկեղծ ասեմ ձեզ, եւ Անահիտ ջան, նաեւ քեզ կարող եմ շատ ողջունել, ինչի համար գտնվելով նման պարուղի կողքը, ինչպիսին Արմանն է, դու փորձում ես ընդհանրապես չթերանալ իր կողքը, բրավո քեզ նաև։ Բա, տեսնում ես։ Անահիտ, խնդրեմ։ Ես ծափահարություններից կսկսեմ, բայց շատ ավելի, մի փոքր ավել կծափահարեմ Արմանի համար, բրավո Արման։ Բրավո։
Գոգա, հիմա համոզվեցիր, չէ, որ Արմանը տանողն էր այս համարում։ Այն ինչ որ դու չէր տեսնում նախորդում, այստեղ տեսար ու համոզվեցիր։ Ուրեմն Անահիտ, քո կողքին կանգնած է մի տղամարդ, պարող, որը լիարժեք ֆիզիկապես իր տվյալներով մեր բեմում փայլում է։ Դու իրավունք չունես հեռանալու, այ պիտի ուշադիր լինես թաթերի, ձեռքերի, ֆորմաների, չկար վերջավորություններ, հա, տեղեր էր գալիս, ծրվում էին թաթերը։ Իրավունք չունես նման տղայի կողքը դու թերանալու, վստահեմ, որ պիտի աճես։ Մյուս համարներին կտեսնեմ այդ աճը։ Բրավո, ապրեք երեխեք։ Բրավո, բրավո, բրավո։ Արման, այդքան քեզ գովացին, ես գիտես ինձ ինչ հայտարքիր, մի հատ խնդրում, մի հատ թռիչք անես, կատարես ծափարությունների ներքո, մի հատ խնդրում այստեղ, ներողություն, այստեղ։ Տեղում թե վազքով ես ան։ Տեղում։ Չար, պա, որ ուզում ես, լավ, խնդրեմ։ Եվ այսպես ծափարում եք Արման, գնաց։ Արման, իսկ չափել ես, բռնիր, իսկ չափել ես, ինչքան ես թռում, ինչոր կա տենց բանը, չի գիտեմ, 2 մետր, բա, իմս 2-20, կա տենց բանը, ասենք բրուստի նման, չէ, հա? Գետնից բարձր։ Ինչքան կարող ես բարձր այդ աչափը։ Լավ, Անահիտ, նոր տարի սիրում ես, ընդհանրապես ձմեռը սիրում ես, մրսկան ես, թե չէ։ Չէ, այդպես մրսկան չեմ, բայց ձմեռը այդքան էլ չեմ սիրում։ Որովհետև իմ կարծիքով ամեն ինչ մեռնում է ու չի տրամադրում աշխատանքին, համենայն դեպքում ավելի ջուր, չէ՞, արև։ Հա, միանշանակ ինձ հետ ավելի է տրամադրում։ Չէ, ցունամի պեջի, բայց արև ջուր։ Ես էլ ցիոնը պալմաներ բան, բանանքի վրա եթե կավիլա, դու Արման, բացի թռնելուց չէ՞ օթանավով, այսինքն չէ՞ ձմեռ սիրում ես, մարդ կա սիրում։ Հա, նորմալ։ Նորմալ, այո։ Նորմալ, այո։ Ինչ ես անում։ Տանել չեմ կարող։ Ձմեռը, օրինակ ձմեռը ինչով ես զբաղվում հիմնականում, չգիտեմ, գնում ես ծաղկաձոր, չգիտեմ, ինչ ես անում։ Տուն, գործ։ Գործ։ Այո։ Ի՞նչ գործեր ես անում, բացի պարելուց։ Դե նվաճ կա փոշիրեն նորից։ Ի՞նչ գործեր ես, բիզնես բան, չգիտեմ։ Չէ, դեռ բիզնեսին չենք ասել։ Չէ։ Չէ։ Ոչ։ Շատ զուսպ է, գիտեք։ Ճանապարհում ենք Անահիտ եւ Արման, ձեր բուրը ծափարությունները։